Ну давай. Ресурсных авиаспин мы самар хапун, я артек на хатесну, я братья кухни айцаяста. Ну давай, усер на хатесват, воровете хапун, айт ворушума воровете хатесват, вор петки айдена камкарту, готов похарине, нам там петицию демократии, что ли, ну русака найдено. Айдена хаястана, а рачин, и бнака найдено, не ли хаястана. Ինչ վերաբերում է Պուտինի այցին, ապա քանի որ Հայաստանը նախատեսվում է ՀԱԿ գագաթաժողով, ապա բոլոր ՀԱԿ կանտամպետությունների նախագաներին մենք սպասում ենք Հայաստանը։ Իսկ ինչ ռեսուրսներ կավելացնի Հայաստանի համար։ Գիտեք ինչ, չէ, նույն իրականում որոշումները, որոնք կայացվում են ՀԱԿ-ում, դա կայացվում են իհարկե բարձրագույն նարավինի կողմից, այնտեղ կան համապատասխան մեխանիզմներ, և այդ բոլոր որոշումները կայացվում են պետությունների կողմից, հավաքական կոնսենսուսային որոշումներին, որպես կարող կոնսենսուսային, բայց ինքնին իհարկե գլխավոր քարտուղարի պաշտոնը կարևոր է։ Պարոն Քոչյան, այդ նշեցիք, որ արդեն հասնացել է պահը որոշակի սկզբունքները վերանայելու կամ որոշում կայացնելու, արդյոք նաև փորձագիտական հանրության կողմից եղան ճում այդպիսի պահանջ, որպեսզի վերանայվի բանակցային կոնսուլտացիան Հայաստանի առաջ քաշած պահանջները կամ դրույթները կամ գոնե ասենք այդ սկզբունքների վերաբերյալ հիմքերը վերանայվի։ Չէ, գիտեք խնդիր է որն է, խնդիրը հետևյալն է, մենք տարբեր ձևի առաջարկություններ միշտ էլ քննարկվել են այս տարիների ընթացքում, այսօր մենք ունենք միայն մեկ փաստաթուղթ, որը երեք կողմերից երկուսը ընդունել են ընել որպես հիմք բանակցությունների համար, դա Մադրիդն է, մնացած բոլորը եղել են տարբեր առաջարկություններ, բանակցություններ, իսկ ինչ-որ փաստաթղթեր, ոնց որ Կազանը, որը հետո մերժվել է, այսինքն մենք ունենք միայն մեկ փաստաթուղթ, այն էլ նորից ընդունվում, որը ընդունված է միայն երկու կողմերը, այն էլ ընդունել են որպես ինք, Մադրիդն է, Հայաստանը, Ադրբեջանը, Ղարաբաղը որպես ինք, մադրիդյան փաստաթուղթը չի ընդունել, այդ տեսակետից այսօր մենք պետք է այդ իրողությունից ելնենք, որ դա է, ու էլ եք ասում, խնդիրը, գիտեք ինչ, եկեք նորից ճիշտ հասկանանք, կամ մի փաստաթուղթ, դա Մադրիդն է, հիմա այն ինչ որ պետք է տեղի ունենա, եթե նույնիսկ լինեն առաջարկներ, ապա առաջարկները պետք է վերաբերվեն այն սկզբունքներին, որոնք ընդունված են որպես ինք, ընդհանրապես, բայց դրա համար պետք է լինեն արդեն բանակցություններ, արդեն բուն կարգավորման շուրջ, բայց ես նորից եմ շեշտադրում անում, որ այսօր առաջնայինը ոչ թե բանակցություններն են կարգավորման շուրջ, այլ բանակցություններն են, որոնք պետք է ամրապնդեն կրակի դադարեցման ռեժիմը և կյանքի կոչեն Սանկտ Պետերբուրգի, Վենայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները։